Սեղանի սովորական նշանակությունն ավելի ուրախ ու պայծառ է դառնում, երբ այն տոնական է ու հատկապես ամանորյա։ Բոլորն էլ ցանկանում են տոնին առատ և գեղեցիկ սեղան ունենալ։ Ես կարծում եմ, թե կարևոր չէ ինչ է դրված սեղանին, այլ կարևորը այն է, թե ինչպես է այն դասավորված։ Տոնական սեղանը կարող է լինել այսպիսին կամ այսպիսին։ Այսպիսին կամ այսպիսին։ Այսօր հնարավոր է նաև այսպիսի սեղան։ Ես շատ կուզեի, որ ամանորյա սեղանը հեռակառավարման վահանակով լիներ և այն իմ ձեռքում լիներ։ Այդ դեպքում ես նրա վրա որևէ ուտելիք կտեղադրեի և փուչիկներն իմ հրամանով կտանեին նրանց, ովքեր դրա կարիքը ունեն։ Մայրս ասում է, որ սեղան կարող է լինել նաև այսպիսին։ Բայց նրա վրայի հացը կտրվի սիրով, բարությամբ և համերաշխությամբ։ Ես համաձայն եմ նրա հետ։